Հասմիկ 38 տարեկան ընդհանուր։ Հասմիկ 38 տարեկան ընդհանուր։ Սիրելի Հասմիկ, ձեր վրա կա թուղթ ու գիր, ձեր վրա կա մագիա, ընդհանուր ձեր կյանքի բոլոր ոլորտներում խնդիրներ է ու պրոբլեմներ է։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, սիրելի Հասմիկ, որպեսզի լինի հաջողություն։ Կա նաև խնդիրներ պետական, ֆինանսական դռների հետ կապված, որը քանի գնա ավելի կշատանա, ավելի կբարդանա։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Սամվել, 25 տարեկան, ընդհանուր, տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Սամվելի համար։ Կա խնդիրներ, սիրելի Սամվել։ Սիրելի Սամվել, ձեր անձնականը պետք է ստացվեր, չստացվեց, որովհետև ձեր անձնականի վրա կատարված է մագիա, որի պատճառով ոչ միայն այդ մարդու հետ չի ստացվում, ընդհանրապես, սիրելի Սամվել, սրանից հետո ոչ մի տեսակ իր կնոջ հետ չի ստացվի։ Ինչ ազգի ներկայացուցիչ կուզե լինի, ինչ քանի տարեկան կարող է լինի։ Սիրելի Սամվել, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, ձեր անձնականի վրայից այս կախարդանքը մաքրեք և կլինի անձնական և կլինի երջանկություն։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ լայքերի, սրտիկների, նվերների համար, շատ-շատ շնորհակալ եմ։ Հասմիկ 36 տարեկան անձնական։ Հասմիկ 36 տարեկան անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Հասմիկի համար։ Սիրելի Հասմիկ, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն։ Խնդիրներ կան, դուք այդ խնդիրներից հաղթանակով դուրս եք գալիս և ձեր անձնական ոլորտում լինելու է երջանկություն։ Ձեր կյանքի մեջ մտնում է այնպիսի անձնավորություն, որ դուք լինելու եք այդ մարդու հետ երջանիկ։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Ես էլ ձեզանից եմ շնորհակալ, ձեր նվերների, ձեր լայքերի համար եմ շնորհակալ։ Տարուն 46 տարեկան։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Տարոնի համար։ Տարուն 46 տարեկան։ Սիրելի Տարոն, ձեր անձնականը ոնց որ քնած լինի, բայց մի վախեցեք, քնած վիճակից արթնացում է լինելու։ Սիրելի Տարոն, հաջողություն է լինելու և ձեր անձնական ոլորտում, և ձեր գործնական ոլորտում։ Ճիշտ է, խնդիրներ կան, պրոբլեմներ կան, սիրելի Տարոն, բայց դուք այդ խնդիրներից, պրոբլեմներից հաղթանակով դուրս եք գալիս։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ լայքերի, սրտիկների, նվերների համար։ Գրում եք ձեր անունը, գրում եք ձեր տարիքը և ձեր հարցի ոլորտը։ Մայրամ, 57 տարեկան, թղթաբանություն, տեսնենք ինչպիսի իրավիճակ է։ Մայրամ, 57 տարեկան։ Սիրելի Մայրամ, դուք այդ թղթաբանական խնդրից դուրս եք գալիս հաջողությամբ, հաղթանակներով, ինչ նպատակ որ ունեք այդ թղթաբանության հետ կապված, ձեր նպատակը կատարվելու է։ Այդ թղթաբանության հարցը, սիրելի Մայրամ, լուծվելու է ի օգուտ ձեզ։ Ձեզանից էլ աշխատանք եմ սպասում, սիրելի Մայրամ։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ լայքերի, սրտիկների, նվերների համար։ Գրանցվեք իմ ալիքներին, նման ձևով ձեր շնորհակալությունը կհայտնեք։ Սրբուհի, 30 տարեկան, ընդհանուր։ Սրբուհի 30 տարեկան ընդհանուր։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Սրբուհու համար։ Կա խնդիրներ, սիրելի Սրբուհի, կա պրոբլեմներ, կա վախեր, դուք վախենում եք, որովհետև զգում եք, որ ինչ-որ տարօրինակ իրավիճակ է, որին դուք չեք կարողանում կառավարել։ Գիտեք ինչ, սիրելի Սրբուհի, ճիշտ է, կա խնդիրներ, կա պրոբլեմներ, բայց իմացեք, որ մի վախեցեք, առաջ գնացեք, մի վախեցեք, որովհետև ինչքան դուք վախենում եք, այնքան ժամանակ եք կորցնում։ Ցույց է տալիս, որ սիրելի Սրբուհի, ձեր դեմ հաջողության ճանապարհ է բացվելու, մի վախեցեք, առաջ գնացեք և ձեր կյանքի բոլոր ոլորտներում լինելու է հաջողություն, լինելու է հաղթանակ։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Լիդա, 40 տարեկան, երբ կպրծնեք ձեր ֆինանսական պարտքերից։ Լիդա, 40 տարեկան։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Լիդայի համար։ Կպրծնեք, սիրելի Լիդա, կպրծնեք, ձեզանից աշխարհուսանք եմ սպասում, դուք նորից կլինեք այն առաջվա Լիդան և ֆինանսական հաջողություններ կունենաք և անձնական ոլորտում կլինի հաջողություններ և հաղթանակներ։ Դուք հնարավորություն կունենաք նույնիսկ շատ շուտ ժամանակահատվածում ձեռք բերեք ֆինանսական հաջողություն, ձերբազատվեք այդ պարտքերից, սիրելի Լիդա։ Ձեզանից նվեր, ձեզանից աշխարհուսանք եմ սպասում շատ մոտ ժամանակահատվածում հնարավորություններ կա, որ դուք դառնաք էլի այն առաջվա առատաձեռն, գործունյա, ամեն ինչ ընող, տնող Լիդա։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ լայքերի ու սրտիկների համար, շատ-շատ շնորհակալ եմ։ Նվեր 26 տարեկան անձնական, նվեր 26 տարեկան անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Նվերի համար։ Նվեր 26 տարեկան անձնական։ Կա խնդիրներ, սիրելի Նվեր։ Սիրելի Նվեր, ձեր վրա կա թուղթ ու գիր, ձեր անձնականը փակված է, ձեր անձնականը փակված է, ձեր անձնականի, ձեր սիրո ճանապարհի վրա, սիրելի Նվեր, կա թուղթ ու գիր, կա կախարդանք, որի պատճառով չի լինում անձնականը։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, այս կախարդանքը, այս մագիան, ձեր անձնական էներգետիկայի վրայից մաքրեք, սիրելիս, և կլինի անձնական, և կլինի երջանկություն։ Այնպիսի իրավիճակ է, որ ձեր վրա հոգեբանական նույնիսկ խնդիրներ կար, սիրելիս, հոգեբանական խնդիրներ, վախեր, դուք չեք էլ կարողանում ճիշտ որոշում կայացնել, որտեղ խավար է, այնտեղ եք գնում, որտեղ լույս է, լույսից խուսափում եք, որովհետև այնպիսի գործողություն էր կատարած, սիրելի Մհեր, որ դուք չկարողանաք լավը ջոգեք, լավը հասկանաք։ Կա հոգեբանական տարօրինակ իրավիճակ, վախեր, մաքրվեք անհապաղ, սիրելի Մհեր, կլինի երջանկություն, կլինի հաջողություն։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Ռիմա, 60 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Ռիմայի համար։ Ռիմա, 60 տարեկան, անձնական։ Սիրելի Ռիմա, հաջողություն է ցույց տալիս։ Ընդհանրապես ձեր կյանքի բոլոր ոլորտներում հաջողություն է ցույց տալիս։ Ճիշտ է, կան շատ խնդիրներ, կան պրոբլեմներ, սիրելի Ռիմա, բայց Աստծու կամքով դուք հնարավորություն եք ունենալու ձեր կյանքի բոլոր ոլորտներում հաղթանակ ունենալ։ Այդ խնդիրներից ու պրոբլեմներից հաջողությամբ դուրս գալ, սիրելի Ռիմա։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ ձեր լայքերի, ձեր սրտիկների, ձեր նվերների համար։ Շատ, շատ, շատ շնորհակալ եմ, սիրելիներս։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Գրում եք ձեր անունը, գրում եք ձեր տարիքը, գրում եք ձեր հարցի ոլորտը։ Ժենյա, 43 տարեկան։ Ժենյա, 43 տարեկան։ Անձնական։ Տեսնենք ինչ ասում տիեզերքը մեր սիրելի Ժենյայի համար։ Ժենյա, 43 տարեկան, անձնական։ Կա խնդիրներ, սիրելի Ժենյա։ Գիտեք ինչ, սիրելի Ժենյա, կա խնդիրներ, բայց մի վախեցեք, դուք հնարավորություն կունենաք այդ խնդիրներից դուրս գալ, դուք Աստծու կամքով այդ խնդիրներից կձերբազատվեք և ձեր անձնական ոլորտում կտիրի երջանկություն։ Ինչին որ ձգտում եք, դուք դրան կհասնեք, սիրելի Ժենյա։ Ձեր անձնական ոլորտում կլինի հաջողություն։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների, լայքերի, սրտիկների համար։ Շատ, շատ շնորհակալ եմ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Գրանցվեք իմ ալիքներին, նման ձևով ձեր շնորհակալությունը կհայտնեք։ Լևոն, 35 տարեկան, առողջական։ Տեսնենք ինչ ասում տիեզերքը մեր սիրելի Լևոնի համար։ Սիրելի Լևոն, ձեր առողջական խնդիրը դա ձեր ազգի վրա եղած նեգատիվի պատճառով է, որպեսզի լինի լավացում, որպեսզի լինի ապաքինում։ Սիրելի Լևոն, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, սիրելի Լևոն, որպեսզի լինի լավացում, որպեսզի լինի ապաքինում։ Ոչ միայն պետք է բժիշկների ցուցումը կատարեք, սիրելի Լևոն, դուք ձեր բիոէներգետիկ դաշտը նույնպես պետք է մաքրեք, որպեսզի լինի լավացում, որպեսզի ապաքինվեք, սիրելի Լևոն։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ լայքերի, սրտիկների համար։ Անչափահասներին չեմ նայում։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Ինչպես գիտեք, ես էքստրասենս պարահոգեբան եմ, զբաղվում եմ նաև վեդայական աստղաբանությամբ, նայում եմ, նեգատիվ էներգիա եմ մաքրում, աստղային քարտեզ եմ մեկնաբանում, թալիսմաններ եմ պատրաստում և ակտիվացնում։ Ես Երևանում եմ, եթե ձեզ անհրաժեշտ է իմ ծառայությունը, կարող եք դիմել, եթե չեք կարողանում այցելել, աշխատում եմ նաև օնլայն տեսազանգի միջոցով։ Իմ բոլոր ուղիղ եթերները պահպանվում են իմ YouTube-յան ալիքներում, Instagram-ում, Կոնտակտում, Facebook-յան ալիքներում, Telegram-յան ալիքներում։ Գրանցվեք, որպեսզի ինֆորմացված լինեք։ Այդ ալիքներում ձեզ հետաքրքրող շատ ինֆորմացիա կա, կանխատեսումներ, հմայախոսություններ, ծիսակարգեր, որոնք որ ես ձեզ ի սրտե նվիրում եմ։ Ամեն շաբաթ կիրակի 2 ժամով մտնում եմ ուղիղ եթեր, որտեղ որ պատասխանում եմ ձեր հարցերին։ Եթե դուք ունեք հարևաններ, հարազատներ, բարեկամներ, ընկերներ, ում որ անհրաժեշտ է էքստրասենս պարահոգեբանի, պայծառատեսի օգնությունը, իրենց նույնպես տեղյակ պահեք, որ ամեն շաբաթ կիրակի այս ժամին 2 ժամով մտնում եմ ուղիղ եթեր, թող իրենք էլ միանան և իրենք էլ տան իրենց հարցերը, որոնց ես մեծ սիրով կպատասխանեմ։ Արմինե, 47 տարեկան։ Ամեն ինչ լավ կլինի, թե ոչ։ Արմինե, 47 տարեկան։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը։ Կա խնդիրներ, սիրելի Արմինե։ Կա խնդիրներ պետական դռների հետ, ֆինանսական դռների հետ, բայց մի վախեցեք, ձեր կյանքի բոլոր ոլորտներում ամեն ինչ լավ է լինելու։ Եւ ինչ հարցի համար որ դուք մտածում եք եւ հարց եք տվել, այո, սիրելի Արմինե, ամեն ինչ լավ է լինելու։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ լայքերի, սրտիկների համար։ Շատ-շատ շնորհակալ եմ։ Էմա 28 տարեկան։ Էմա 28 տարեկան։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Էմայի համար։ Էմա 28 տարեկան։ Սիրելի Էմա, ձեր վրա կա թուղթ ու գիր, ձեր վրա կա մագիա, որի պատճառով կա խնդիրներ, կա պրոբլեմներ։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, որպեսզի լինի հաջողություն։ Դուք ոնց որ ձեզ կորցրած լինեք, սիրելի Էմա, որովհետև չեք հասկանում ինչ է կատարվում, ինչ է ստացվում, բայց լավ զգում եք, որ իրոք ամեն ինչ քանդվում է, ամեն ինչ փլուզվում է։ Ինչին ձեռ եք տալիս, քանդվում է, սիրելի Էմա։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, որպեսզի լինի երջանկություն, որպեսզի լինի հաջողություն։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Շատ-շատ շնորհակալ եմ։ Նարինե 26 տարեկան։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Նարինեի համար։ Նարինե 26 տարեկան։ Կա խնդիրներ ձեր անձնական ոլորտում, սիրելի Նարինե։ Ձեր անձնականը ոնց որ գալիս, գալիս տեղ չի հասնում։ Սիրելի Նարինե, ձեր վրա կա տոհմական անեծք, որը ամբողջովին փակում է ձեր անձնականը։ Կա վախեր, դուք հենց հիմիկվա դրությամբ, սիրելի Նարինե, շատ հոգեբանական ընկճված, ընկճախտի մեջ եք։ Սիրելի Նարինե, խնդիրը ոչ թե ձեր մեջ է, խնդիրը ձեր մայրական ազգի վրա կա տոհմական անեծք, որը փակում է ձեր անձնական երջանկությունը։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, որպեսզի լինի երջանկություն։ Քանդվում է ամեն ինչ, սիրելի Նարինե։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ լայքերի, սրտիկների համար, շատ-շատ շնորհակալ եմ։ Արթուր 30 տարեկան։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Արթուրի համար։ Արթուր 30 տարեկան։ Սիրելի Արթուր, հատկապես ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն, ինչ երազանքներ էլ որ ունեք ձեր անձնական ոլորտի հետ կապված, մոտակա ժամանակահատվածում դրանք կատարվելու են։ Խնդիրներ կան, բայց դուք այդ խնդիրներից կարողանալու եք հաղթանակով դուրս գալ։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ լայքերի, սրտիկների, նվերների համար։ Շատ-շատ շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ, գրանցվեք իմ ալիքներին, նման ձևով ձեր շնորհակալությունը կհայտնեք։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Սամվել 48 տարեկան։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Սամվելի համար։ Սամվել 48 տարեկան։ Կա խնդիրներ, սիրելի Սամվել, եւ անձնական ոլորտում, եւ ֆինանսական ոլորտում վախեր կա, չեք կարողանում այդ վախերը հաղթահարել։ Ընդհանրապես ցույց է տալիս, որ ինչ փորձում եք անել, այն չի ստացվում, ինչ որ ցանկանում եք, սիրելի Սամվել։ Հա, եւ անձնական ոլորտն է խնդիրների մեջ, եւ ֆինանսական ոլորտը։ Սիրելի Սամվել, ձեր վրա նեգատիվ կա։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, սիրելի Սամվել։ Շատ վաղուց կատարված գործողություն է, դա թուղթուգիր է։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, այս նեգատիվից մաքրվեք, դուրս եկեք, որովհետև ցույց է տալիս, որ այդ նեգատիվը ձեզ դարձնում է ճգնավոր, ոչ մի բանից չեք կարողանում ուրախանալ, ոչ մի ոլորտում չեք կարողանում ունենալ հաջողություն։ Սիրելի Սամվել, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, այս շատ վաղուց կատարված նեգատիվը ձեր վրայից մաքրեք եւ ձեր կյանքի մեջ կմտնի երջանկության էներգետիկա, կմտնի գույներ, կմտնի երջանկության էլևեժներ, սիրելի Սամվել, այս նեգատիվը ամեն ինչ փակում է, ամեն ինչ։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ լայքերի, սրտիկների համար։ Դուք այնպիսի իրավիճակի մեջ եք, որ սիրելի Սամվել, ոնց որ պատերի առաջ կանգնած եք ու չեք էլ կարողանում նույնիսկ շարժվել։ Կանգնած վիճակ է։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Հերմինե, 29 տարեկան։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Հերմինեի համար։ Հերմինե, 29 տարեկան։ Կա խնդիրներ, սիրելի Հերմինե։ Սիրելի Հերմինե, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր հատկապես ձեր անձնականն է կապված։ Ձեր անձնականը պետք է ստացվեր, ձեր վրա կատարեցին մագիա, ձեզանից գողացան ձեր անձնական երջանկությունը։ Սիրելի Հերմինե, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, որպեսզի լինի անձնական երջանկություն։ Եւ անձնականն է փակված, եւ հաջողությունն է փակված, եւ հիասթափություններ կա, սիրելի Հերմինե։ Ձեր վրա այնպիսի կախարդանք են կատարել, որ չեք կարողանում այդ կախարդական շղթայից, կախարդական օղակից դուրս գալ։ Սարգիս, 39 տարեկան, տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Սարգիսի համար։ Սարգիս, 39 տարեկան։ Սիրելի Սարգիս, հաջողություն է ցույց տալիս ձեր կյանքի բոլոր ոլորտներում։ Եթե նույնիսկ խնդիր եք, պրոբլեմ եք, սիրելի Սարգիս, դուք այդ խնդիրներից, պրոբլեմներից դուրս եք գալիս։ Հնարավոր է ճանապարհորդություն, հնարավոր է երկրից դուրս գալու հետ կապված խնդիրներից ազատվել, հնարավոր է այլ երկիր գնալու հնարավորություն լինի, սիրելի Սարգիս։ Հաջողություն է ցույց տալիս։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Կարինե, 48 տարեկան, տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Կարինեի համար։ Կարինե, 48 տարեկան։ Սիրելի Կարինե, ձեր կյանքի բոլոր ոլորտներում լինելու է հաջողություն։ Ճիշտ է, կա խնդիր, կա պրոբլեմ, բայց դուք այնպիսի իրավիճակի առաջ եք կանգնած, որ արդեն սկսվելու է այդ խնդիրներից ու պրոբլեմներից հաղթանակով դուրս գալու ժամանակահատվածը։ Սիրելի Կարինե, հնարավոր է սեփական գործունեություն ունենալու հնարավորություն լինի, սեփական գործունեություն ունենալու հնարավորություն։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ լայքերի, սրտիկների, նվերների համար։ Շատ, շատ շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Լայքերի, նվերների համար շատ-շատ շնորհակալ եմ։ Ջուլիա, 30 տարեկան։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Ջուլիայի համար։ Ջուլիա, 30 տարեկան։ Սիրելի Ջուլիա, հաջողություն է ցույց տալիս և ֆինանսական ոլորտում, և անձնական ոլորտում։ Խնդիրներ կան, բայց դուք հնարավորություն եք ունենալու այդ խնդիրներից հաղթանակով դուրս գալ։ Անձնական ոլորտում է լինելու հաջողություն և գործնական ոլորտում, սիրելի Ջուլիա։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Սիրելի Ջուլիա, ձեր և անձնական ոլորտում, և գործնական ոլորտում լինելու է հաջողություն։ Ժաննա, 73 տարեկան, տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Ժաննայի համար։ Ժաննա, 73 տարեկան։ Սիրելի Ժաննա, ընդհանրապես ձեր կյանքի բոլոր ոլորտներում լինելու է հաջողություն, և անձնական, և գործնական, և ֆինանսական, ինչի մասին էլ որ երազում եք, ում մասին էլ որ երազում եք, ձեր բոլոր երազանքներն էլ, սիրելի Ժաննա, կատարվելու են։ Ընդհանրապես ձեր տան մեջ հաջողություն է ցույց տալիս, սիրելի Ժաննա, ձեր տան, ձեր ընտանիքի մեջ, ձեր տան, ձեր ընտանիքի մեջ հաջողություն է ցույց տալիս։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Շատ, շատ շնորհակալ եմ, սիրելիներս։ Գրանցվեք իմ ալիքներին, նման ձևով ձեր շնորհակալությունը կհայտնեք։ Ռուզաննա, 49 տարեկան։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Ռուզաննայի համար։ Ռուզաննա, 49 տարեկան։ Սիրելի Ռուզաննա, ցույց է տալիս, որ հաջողություն է ցույց տալիս ձեր և անձնական ոլորտում, և գործնական ոլորտում, հաջողություն է ցույց տալիս։ Եթե խնդիրներ եկա, պրոբլեմներ եկա, սիրելի Ռուզաննա, դուք այդ խնդիրներից, այդ պրոբլեմներից Աստծո կամքով կարողանալու եք հաղթանակով դուրս գալ։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Աշոտ, 28 տարեկան։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Աշոտի համար։ Աշոտ, 28 տարեկան։ Կա խնդիրներ, սիրելի Աշոտ։ Սիրելի Աշոտ, ձեր և անձնական ոլորտը, և գործնական ոլորտը փակված է։ Ձեր հատկապես անձնականի վրա կա կատարված մագիա, կախարդանք, որի պատճառով և անձնական է փակված, և գործնական է փակված։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, սիրելի Աշոտ, մաքրման գործողություն կատարեք և ձեր անձնական ոլորտում և գործնական ոլորտում հրաշք կկատարվի, սիրելի Աշոտ։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ լայքերի, սրտիկների, նվերների համար, շատ-շատ շնորհակալ եմ։ Արմեն, 32 տարեկան։ Արմեն, 32 տարեկան։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Արմենի համար։ Արմեն, 32 տարեկան։ Սիրելի Արմեն, հաջողություն է ցույց տալիս ձեր կյանքի բոլոր ոլորտներում։ Ճիշտ է, կա խնդիրներ, կա դժվարություններ, բայց Աստծո օգնությամբ դուք հնարավորություն կունենաք այդ խնդիրներից, այդ դժվարություններից հաղթանակով դուրս գալ։ Ձեր դեմ բացվում է հնարավորություններ, ձեր դեմ բացվում է ճանապարհներ։ Կան խնդիրներ նույնիսկ պետական, իրավական, ֆինանսական դռների հետ կապված, դուք այդ խնդիրներից հաղթանակով դուրս եք գալիս, սիրելի Արմեն։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Շատ, շատ շնորհակալ եմ։ Կարոլինա, 23 տարեկան, տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Կարոլինայի համար։ Կարոլինա, 23 տարեկան։ Սիրելի Կարոլինա, հաջողություն է ցույց տալիս։ Հաջողություն, հաղթանակներ, հնարավորություններ, ճանապարհի հետ կապված խնդիրների լուծում։ Ընդհանրապես, գիտեք ինչ, սիրելի Կարոլինա, եթե դու ունես խնդիրներ եկա, պրոբլեմներ եկա, դու Աստծու կամքով այդ խնդիրներից, պրոբլեմներից այն ձևի հաղթարշավով եք դուրս գալիս, որ շատ մարդիկ զարմանքով են մնալու։ Հաջողություն ես ցույց տալիս։ Հնարավոր է ձեր սեփական գործունեությունը ունենաք, ձեր սեփական նույնիսկ ավտոմեքենան ձեռք բերելու հնարավորություն կա, սիրելի Կարոլինա։ Հաջողություն է ցույց տալիս։ Հաջողություն, սիրելի Կարոլինա։ Հնարավոր է հնարավորություն ունենաք այլ երկիր տեղափոխվեք, սիրելի Կարոլինա։ Շնորհակալ եմ նվերների, լայքերի ու սրտիկների համար։ Ես էլ ձեզանից եմ շնորհակալ։ Շնորհակալ եմ նվերների համար։ Ամեն շաբաթ կիրակի մտնում եմ ուղիղ եթեր, որտեղ որ պատասխանում եմ ձեր հարցերին։ Ինչպես գիտեք, ես էքստրասենս վարահոգեբան եմ, զբաղվում եմ նաև վեդայական աստղաբանությամբ, նայում եմ, նեգատիվ էներգիա եմ մաքրում, աստղային քարտեզ եմ մեկնաբանում, թալիսմաններ եմ պատրաստում և ակտիվացնում։ Ես Երևանում եմ, եթե ձեզ անհրաժեշտ է իմ ծառայությունը, կարող եք դիմել, եթե չեք կարողանում այցելել, աշխատում եմ նաև օնլայն տեսազանգի միջոցով։ Ամեն շաբաթ կիրակի 2 ժամով մտնում եմ ուղիղ եթեր, որտեղ պատասխանում եմ ձեր հարցերին։ Այո, կարող եք ինձ գրել, սիրելիներս, կարող եք ինձ գրել։ Արտուր, 24 տարեկան։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Արտուրի համար։ Արտուր, 24 տարեկան։ Կա խնդիրներ ֆինանսական ոլորտի հետ կապված։ Սիրելի Արտուր, ձեր վրա կա տոհմական անեծք, ձեր մայրական ազգը ամբողջովին անեծքի տակ է։ Եթե դուք ունեք մորաքույրեր, մորեղբայրներ, կան խնդիրներ անձնական ոլորտում, գործնական ոլորտում, ֆինանսական ոլորտում, սիրելի Արտուր, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, այս նեգատիվը ձեր վրայից մաքրեք, դուք դեռ երիտասարդ եք և ձեր կյանքի մեջ կսկսվի երջանկության ժամանակահատված։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների, լայքերի, սրտիկների համար։ Շատ, շատ շնորհակալ եմ։ Գրանցվեք իմ ալիքներին, նման ձևով ձեր շնորհակալությունը կհայտնեք։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Շնորհակալ եմ։ Գրում եք ձեր անունը, գրում եք ձեր տարիքը, գրում եք ձեր հարցը։ Մարիամ, 29 տարեկան, տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Մարիամի համար։ Մարիամ, 29 տարեկան։ Սիրելի Մարիամ, ձեր կյանքի բոլոր ոլորտներում լինելու է հաջողություն, լինելու է հաղթանակներ, ինչ երազանքներ, նպատակներ էլ որ դուք ունեք, սիրելի Մարիամ, ձեր երազանքները, ձեր նպատակները կատարվելու է։ Հաջողություն էր ցույց տալիս և անձնական ոլորտում, և ֆինանսական ոլորտում, սիրելի Մարիամ։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Ինչպես գիտեք, ես էքստրասենս պարահոգեբան եմ, զբաղվում եմ նաև վեդայական աստղաբանությամբ, նայում եմ, նեգատիվ էներգիա եմ մաքրում, աստղային քարտեզ եմ մեկնաբանում, թալիսմաններ եմ պատրաստում և ակտիվացնում։ Ես Երևանում եմ, եթե ձեզ անհրաժեշտ է իմ ծառայությունը, կարող եք դիմել, եթե չեք կարողանում այցելել, աշխատում եմ նաև օնլայն տեսազանգի միջոցով։ Իմ բոլոր ուղիղ եթերները պահպանվում են իմ YouTube-յան ալիքներում, Instagram-ում, Կոնտակտում, Facebook-յան ալիքներում, Telegram-յան ալիքներում, TikTok-յան ալիքներում։ Գրանցվեք, որպեսզի ինֆորմացված լինեք։ Այդ ալիքներում ձեզ հետաքրքրող շատ ինֆորմացիա կա, կանխատեսումներ, հմայախոսություններ, ծիսակարգեր, որոնք որ ես ձեզ ի սրտե նվիրում եմ։ Ամեն շաբաթ կիրակի մտնում եմ երկուժամյա ուղիղ եթեր, որտեղ որ պատասխանում եմ ձեր հարցերին։ Գրում եք ձեր անունը, գրում եք ձեր տարիքը, գրում եք ձեր հարցի ոլորտը։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Նաիրա, 50 տարեկան, ֆինանսական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Նաիրայի համար։ Նաիրա, 50 տարեկան, ֆինանսական։ Կա խնդիրներ, սիրելի Նաիրա, բայց մի վախեցեք, դուք ձեր ֆինանսական ոլորտում կունենաք հաջողություն, կունենաք հաղթանակներ, առաջ գնացեք, մի վախեցեք, ձեր դեմ ֆինանսական ոլորտում ճանապարհները կբացվեն, ֆինանսական հոսքեր կլինի, սիրելի Նաիրա։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ լայքերի, սրտիկների, նվերների համար։ Արուսյակ, 36 տարեկան։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Արուսյակի համար։ Արուսյակ, 36 տարեկան։ Կա խնդիրներ, սիրելի Արուսյակ։ բայց այդ խնդիրները ժամանակավոր են, ձեր եւ անձնական ոլորտում, եւ գործնական ոլորտում կլինի հաջողություններ, կլինի հաղթանակներ։ Կարող եք անձնականով գրել, կարող եք զանգել, ինչպես ձեզ հարմար է, ուղղակի ուղիղ եթերից հետո։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Այո, համարը կա, կա, իմ կոնտակտային տվյալները կա։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ լայքերի, սրտիկների, նվերների համար։ Շատ-շատ շնորհակալ եմ։ Ես այսօր ավարտում եմ իմ ուղիղ եթերը, սիրելիներս։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ ձեր նվերների, ձեր լայքերի, ձեր սրտիկների, ձեր մեկնաբանությունների համար։ Շատ-շատ շնորհակալ եմ։ Ում հարցերին չկարողացա պատասխանել, սիրելիներս, վաղը այս ժամին նորից մտնում եմ ուղիղ եթեր, կարող եք գրել, ես այդ դեպքում ձեր հարցերին կպատասխանեմ։ Ավարտում եմ, ավարտում եմ։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ, սիրելիներս։ Ձեր լայքերի, ձեր սրտիկների, ձեր նվերների համար շատ, շատ, շատ շնորհակալ եմ։ Այսքանը, սիրելիներս, հաջողություն, ցտեսություն։